Համաձայնահկ-ի կերակրի աղյուրական օգտագործումը չպետք է գերազանցի 5 գրամը։ Նախքան ճաշատեսակի մեջ համեմունք ավելացնելը ուշադիր կարդացեք պիտակը։ Պատրաստի համեմունքների խառնուրդները հաճախ արդեն իսկ աղ են պարունակում։ Հրաժարվեք պատրաստի սոուսներից։ Որպես աղի փոխարինող կարող եք օգտագործել տարբեր համեմունքներ կամ կիտրոնի հյութ։ Նվազեցնելով աղի ընդունումը կարող եք նվազեցնել սրտանոթային համակարգի ու այլ հիվանդությունների զարգացման ռիսկը և պահպանել ձեր առողջությունը։